Նոր տարին անցավ գնաց ինտերնապես, նորից նոր երազանք, տարին նորից ուրախանդես, ձմեր պապ, ձյունանուշիկ, մեր նորից ես, շնորհավորում ենք, շատ ենք հուզվում եմ այդ երկերը. Թաթա ջան, ձեզ շատ եմ սիրում, ինչ որ նայի Թաթան ես աղորդում է. Ինչո՞ւ ես ինքը ստեղ դնի։ Ինքան անունը, որ իրոք շատ եմ ասում։ Բայց որքան ստեղ նստած դի, իստվակ էստեղ է դու ես կանգնած։ Այս է։ Սենց է շություն չէի սպասում ձեզնից, ահա որ էր։ Ոյ, եմ որ ասպաս շատերին կոպեքի ծված թողեք։ Եկել եմ հարցազրույցի։ Ծորակից։ Ծորակից, ամիջ հապես։ Իսկ եմ, որ գրում ենք ծորակը, բացում ենք ջուր ենք համուսա վրա, կը միանգամից գազավորված ջուրան ես տալիս, ասա որ լավնա։ Հա, բայց իրոք համուսերա։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր ինֆլուենսեր Նինա Տիտանյանն է մեզ մոտ։ Ողջույն։ Բարև, ինչպե՞ս ես։ Լավ եմ, դու ինչպե՞ս ես։ Շատ լավ, ինչպե՞ս է տրամադրությունդ։ Բարձրագույն։ Առհասարակ ո՞նց ես օրը սկսում։ Ինչ ես անում, քանիսին ես արթնանում։ Ես ընդհանրապես ահավոր շատ եմ սիրում քնել, իմ համար աշխարհի ամենակարևոր բաներից մեկը քնելն է։ Սենց ասեմ, ես աշխատանքից դուրս եմ եկել, որովհետև չեմ կարողացել առավոտ ժամը 9-ին արթնանալ։ Իսկ առհասարակ օրը ո՞նց ես սկսում, ինչ պլանավորած գործեր ես մշտապես ունենում, որ առօրյա գիտես հենց այդ գործով ես սկսում ես։ Մի հատ շատ մեծ խնդիր ունեմ ես իմ կյանքում, որ ես ինչ-որ բան եմ պլանավորում օրվա մեջ, ահավոր լարվում եմ ու ամեն ինչ անում, որ չլինի այդ օրը։ Այսօր ո՞նց էր մեր հաղորդումը զանգեցեցի, կարամ այսօր չլինի, որովհետև ես չեմ սիրում, որ մի բանը պարտադրված է իմ կյանքում, շատ վատ բնավորություն է, բայց ես որ գիտեմ մի բան պարտավորված եմ անում, չեմ ուզում անեմ, դրա համար աշխատում եմ ոչ մի պլաններ չունենամ օրվա մեջ, ինչ որ ասես կարևոր գործեր եթե անգամ լինում է, փորձում եմ ասես թեթև ասես ձեռի հետ անեմ, որ այդ լարվածությունը, ծանրաբեռնվածությունը իմ ուսերի վրա չունենամ։ Առավոտյան զարթում եմ, հիմնականում հաց եմ ուտում, հետո պարկում եմ, սկսում եմ TikTok թերթել ու տենց կարող եմ մեկ էլ նամ իրիկունը ուտնա արդեն։ Այսի շատ ավատա։ Շատ ահավոր է։ Իրականում, չէ, իրականում պարզ է, աշխատանքային ինչ-որ բաներ ունենում եմ, բայց ես սիրում եմ թեթև լինել, այսինքն չեմ կենտրոնանում ինչ-որ կոնկրետ բանի վրա, որ առավել պարտավորվածություններ չես սիրում։ Չեմ սիրում, առհասարակ չեմ սիրում։ Բայց պարտավորություններ չսիրելու մասին, հա, խոսենք, այս աչքս թաքարում է ինչ-որ։ Արա։ Տենց նանու։ Հա։ Եթե չեմ սխալվում, էջ կառավարելու համար, ոնց որ sense պարտավորված ինչ-որ ժամեր կա, չէ՞, օրեր կա, որ ասում են, եթե տեղադրես այդ ժամանակի ժամը, ինչ-որ դիտումներ շատանում, նմանատիպ ինչ-որ բան է, չգիտեմ, իրականում այդպես է թե չէ։ Բայց որ գիտես դու, պետքա այդ վիդեոն գցես, չգիտեմ, տեղադրես համացանցում, այդ պարտավորվածություն չի։ Նայ, օրինակ ես գովազդներ, որ անում եմ, շատ ծանր եմ տանում, որովհետև շատ մեծ պարտականություն եմ ցկում գովազդատուի առաջ, անկեղծ ասում, որ ինձ գովազդ են ուզում, ես ահավոր լարվում եմ։ Այդտեղ ուրիշ տեսակի պարտականություն է, պարտավորվածություն է, գովազդ նկարելուց մի քիչ լարվում եմ, բայց որ արդեն պատրաստ է լինում, արդեն հեշտ է, ժամը 7:30-ից գիտեմ, որ պետք է արդեն գցեմ ռիլը, էդ էլ այդքան իմ համար լարվելու չէ, էլի։ Այն շատ հետաքրքիր է մի հարց, մեր օրինակ շրջապատի, հա, հասարակության միջոցով ես դու հայտնի դարձել, բավականին մեծ լսարան ձեռք բերել, այ հիմա, երբ որ դու բավականին հայտնի ես, լսելի ձայն ունես, ինչ պարտավորվածություն ունես հենց այդ նույն լսարանի առջև, որի միջոցով դու դարձել ես հայտնի։ Ահա, այս վերջերս մեր հաղորդման հյուրեի գնացել ու տակը գրել էին, նենց է իրան պահում, ոնց որ աստղը լինի, այդպես մի ասա էլի, որ շատ հայտնի է, որտեղ շատ վատ են մարդիկ տանում աջի մտը։ Հա, հա։ Դեռ խոսուս են գա փոլի։ Ասեմ ինչ պարտականություններ եմ ուզում իմ լսարանի հանդեպ, ինձ շատ երիտասարդներ են հետևում, տինեյջերներ ու իրանց անցումային այդ շրջանն է, ու ես կուզենայի, որ իմ անցումային շրջանում լինեին նենց մարդիկ, ովքեր ինձ ծնողներից բացի, որտեվ ծնողները իրենք են դարում են ապրե, որ կարող այդ խնդիրները չեն ունեցել, ոնց որ մենք մեր ժամանակ ենք ունեցել, ու ես շատ կներեք, հա, վсё,
ես շատ կուզենայի, որ այդ ժամանակի մարդիկ լինեին, ովքեր կարողանային ճիշտ ձևով մեզ ուղղորդեին, իսկ ես ահավոր հիանում եմ մեր բլոգերների մեծ մասով, մեր ինֆլուենսերների մեծ մասով, որ իրանք կարողանում են ճիշտ ձևով լիքը ինչ-որ բաներ կա, որ երեխեքին բացատրում են, օրինակի համար, որ պետք չի ամաչել քո արտաքինից, ես իմ բլոգում ինա դու անում եմ նենց, որ մարդիկ հասկանան, որ ես էլ եմ սովորական մարդ, ես էլ ունեմ ինչ-որ բշտիկներ իմ դեմքին, ես էլ ունեմ քաշի հետ խնդիր, ես էլ կարամ առավոտը ալանեմ, արթնանամ, ես էլ կարամ, ու մենակ ես չեմ, մեր բոլոր բլոգերները տենչում են, որ բոլորին ցույց տամ, որ չկա պարտադին ինչ-որ ստանդարտներ, ինչ-որ պետք չէ ստանդարտների մեջ մտնես, բան անես. Իմ համար օրինակ շատ կարևոր է դա, ես ամեն ինչ անում եմ, որ առանց ֆիլտր նկարվեմ, որ երեխեքին ցույց տամ, որ նորմալ է, դուք ձեզնից պետք չի ամաչեք. Այդ իմ բլոգում, իմ սթորիներում ավելի շուտ հիմնականում այդ եմ ուզում հասցնեմ իմ հետևորդներին։ Բարի, առհասարակ կոմենտներ ինչքանով ես հետևում։ Շատ եմ հետևում կոմենտներին, հա, կարող է լավերին քիչ եմ պատասխանում, որովհետև լավերը անկեղծ շատ են։ Հա, ու շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր ինձ լավ բաներ են գրում, լավ էներգետիկա են հաղորդում, որտեղ շատ մեծ էներգիա եմ ստանում, ու շատ լավ մոտիվացվում եմ։ Ուղղակի էներգիաս չի հերիքում, սա բոլոր լավ կոմենտներին պատասխանեմ։ Իհարկե վատերին էլ եմ հետևում, լինում է, որ շատ եմ նեղվում վատերից ու չեմ ընկալում մարդկանց չարությունը, ոչ միայն իմ հանդեպ, այլ բոլորս իրար, ոնց է շնց շատ ենք չարացել մենք իրար հանդեպ, ես այդ բազից շատ-շատ եմ նեղվում ու հենց այդ կոմենտների ծերևում է մարդկանց չարության աստիճանը։ Բայց ես ուզում եմ նաև նշենք սոցհարթակների տարբերության աստիճանը, որովհետև հանուն արդարության պետք է ասեմ, ինստագրամյան հարթակում, նույնիսկ տիկտոկյան հարթակում բավականին դրական խոսքեր են։ Ինչը չեմ կարող ասել Facebook-յան հարթակի մասին, աուդիտորիան ինչքան տարբեր է, էլի։ Իդեպ Նինան մեր այն միակ յուրնա, որ միանգամից ասեց, եթե վատ կոմենտ եք ուզում, գտեք Facebook գնացեք, ուղղորդում էր մեզ, էլի։ TikTok-ի ու Instagram-ի իմ աուդիտորիան ինձ սիրում է ու ընդունում արդեն։ Շատ շատ ասեմ, նույնիսկ ես տեսել եմ, եթե Facebook-յան հարթակում եք, գիտես ոնց էր, երբ որ ինչ-որ մեկը վատ կոմենտ էր գրած, եթե դու էլ չէիր պատասխանում, նույնիսկ չէին հասնում մարդուն, դե արի ստեղ։ Ես շատ շնորհակալ եմ այդ առումով իմ հետևորդներին ու այն մարդկանց, ովքեր ինձ հետևում են ու սիրում են, որովհետև իմ խաթրին շատ են կանգնում ու անկեղծ շատ շնորհակալ եմ։ TikTok-ում սիրում են ինձ, արդեն ընդունում են։ Սկզբից ես ունեի վատ կոմենտներ, բայց շատ քիչ էր։ Ոնց որ ընդունեցին ու ես TikTok-ի ու Instagram-ից շատ կոհեմ, որովհետև այսքան ժամանակ այտենց կոմենտ չեմ կարդացել TikTok-ում ու Instagram-ում, որ ինձ վիրավորի ի սրտե, իսկ Facebook-ում իմ համար ինչի է ահավոր, հիմա ասեմ, որովհետև TikTok-ում ու Instagram-ում երեխեք են հիմնականում վատ կոմենտ գրում, իրանցից չես կարանեղվես, իրանք երեխային չգիտեն ճիշտը սխալը ոնց է, հիմնականում կարող ընտանիքի հետ խնդիրներ ունեն դաստիարակության, չեմ մեղադրում։ Իսկ Facebook-ում ինչի եմ ծանր տանում, որովհետև Facebook-ում կանայք են ու տղամարդիկ են, որոնք ապրել են մեծ կյանք, այսինքն նայում ես 45-ից ավել են, 45 տարեկանից ավել ինչ-որ մարդիկ են, մեծ կյանք են ապրել, իրանք տեսել են ամեն ինչ այս կյանքում, կարելի է ասել, հասել են այն տարիքին, որ մենք իրանց պետք է արդեն հարգենք ու ավտոբուսում տեղ տանք նստելու, ու դու մտածում ես, որ այդ մարդը կարա ուղակի 26 տարեկան աղջկան մտնի նենց կոմենտ գրի, որ արժանապատվությանը կպնի, բարոյականությանը կպնի, արտաքին տեսքին կպնի, ընտանիքին կպնի, մտածում ես, թե ես ինչ ու սարսափում ես այդ մտքից, որ ինքը քո հասարակության մի մասն է կազմում ու ինքը այդ մտածելակերպով, այդ գիտակցությամբ ազատ կարողանում է պտտվել քաղաքով։ Ես կուզեի ասեի, որ օրինակ շատ դեպքերում քննադատում են, բայց իրոք այդ կոմենտներին հետևելով ես ասում, դա քննադատություն չէ, դա միտված ու վիրավորանքներ է։ Հիմա ինչ որ տենց մոդա է, մենք մեր կարծիքն ենք արտահայտում, չէ, կարծիք արտահայտել կա, կարծիք արտահայտելը արվում է գրագետ ու առանց վիրավորելու դիմացինին, իսկ գրել, որ դու կով ես, գեշ ես, փնթի ես եւ այլն, դա անշնորհքություն է իրանց կողմից վիրավորելով անձին։ Ու այդ նույն կոմենտները ասենք, որ գրում են հիմնականում նենց մարդիկ, որոնց գլխավոր նկարները իրանց երեխաներն են կամ թոռները։ Ես ամենաշատը սարսափել եմ, չգիտեմ կարողա տեսել ես, մի հատ կին ինձ ամեն օր բարոյականության հետ կապված վատ կոմենտեր գրում։ Թոռան նկարը, չէ՞ միշտ։ Ավելի վատ։
Hisus Hristosi nekarov. U es mtatsum, ete tu tens Astvatsa vakhes, aisink ete tu havatum es Astvun, Astvatsa vakhvets. Vons karas tu dimatsini baroyakanutsyan hkpnes, arants voch mi bani, ughaki video nayelov, u es mtatsum, lav es mart, aisink inke sorputsyun chuni, ete kara Hisus Hristosi nekarov dimatsini. Da mi hat paradoks a, vor es minchev esor chem ankale. Lav, hima patrastes kommentari patasxanel. Yerevi husam, ha. Ha, husa. Mi khaskam mes. Lav yeter. Gena. Մենք սկսենք արդեն կոմենտները։ Okay, ոնց ենք սկսում։ Մենք մի հատ ջուր խմենք, հավանանք։ Շնորհակալություն, հիմա ես քեզ ջուր եմ հյուրասիրում, որը իդեպ ինչպես նկատում ես, գազավորված է։ Ահա։ Ուզում եմ ինձ հետաքրքրի խմես, մի հատ ռեակցիա տեսնեմ։ Ձայնը։ Շատ եմ սիրում գազավորված ըմպելիք ես։ Ես էլ։ Շատ համով է, ես նորով հա։ Իդեպ սա շշալիցված ջուր չի։ Ոնց։ Սա ծորակից հենց նոր, լցրած ջուրը։ Այդ ոնց։ Մեր գլխավոր հովանավորն է դեպ գրոհեն։ Ահա։ Որոնք ունեն ծորակների մեծ տեսականի։ Հիմա գրոհե բլյուի ջուրն ենք մենք խմում։ Հա։ Որը միանգամից գազավորված ջուր է տալիս։ Ծորակից։ Ծորակից անմիջապես։ Իսկ այն, որ գնում ենք ծորակը բացում ենք, ջուր ենք խմում սովորակ, միանգամից գազավորված ջուր է մեզ տալիս։ Ֆունկցիաներ ունի գազավորված, թույլ գազավորված, այնպես ֆիլտրացված, մի խոսքով ասավ որ լավն է։ Հա, բայց իրոք համով դրա։ Այս հատուկ տարիցա։ Դսեց։ Ես այնքան շատ եմ սիրում, ես միշտ ասում այն տարիքում եմ, որ արդեն գազավորված չունեմ։ Ես փոքր տարիքից սիրում եմ։ Միշտ։ Ես շատ համով չունեմ։ Բայց այս ծորակի մասին որ իմացել եի, ուրախացել եի, որ հետո մեր գրոհեն Դավիթ Անհաղտինը հասցեում ա գտնվում։ Կարողաց գնալ տեղում հենց փորձել խանութում, հենց անմիջապես միացված արդեն ծորակը կարող ենք բացել, խմել։ Մի խոսքով, մի հրաշալի բան։ Չէ, իրոք համով է։ Վերցրու կարը։ Շնորհակալություն։ Ծափարենք կարենին։ Ես ուղարկում եմ առաջին կոմենտը։ Ձեր աչքերը ոնց որ ծով լինեն, ուզում եմ արշակին մեջը խեղտեմ։ Դե ես հավես կոմենտը։ Դու ինչի մտածում ես մենք մենակ բան։ Հայ, լաց հատերն ես տա ասել, հա։ Այո, ես իմ աչքերի գույնը շատ-շատ եմ սիրում, կանաչ գույնը, երևի արտաքինից մեջ ամենասիրածս հատվածն աչքերս ու գույնը աչքերս, ոնց որ իհարկե արշակին պետք չի խեղտել իմ աչքերի գույնի մեջ։ Դու տխուր աչքերով, մեծ սրտով, պոզիտիվ աղջիկ ես, միշտ մնա սենց յուրահատուկ։ Հումորներդ էլ լավն է։ Սա քեզ ասում ա մի մարդ, ով իր սաղ գիտակցական կյանքում ոչ մի հումորային ֆիլմ չի սիրել նայել, քանի որ հեչ խնդալու չի։ Հումոր անելը սերիալ նկարելուց դժվար է իրականում, բայց երբ մարդ իրեն խելք ու հումորի զգացումը համադրում ա, ճիշտ ձևով ծնվում են քո նման պոզիտիվ բլոգերներ։ Շատ ուզվեցի այս մեկնաբանությունից իրականում, չէի կարդացա այս մեկնաբանությունը, նկարիստակա ոնց հասկացա։
հարցը։ Շատ շնորհակալ եմ, իրականում շատ եմ սենց նամակներ ստանում, չհամեստանամ։ Շատ են գրում, որ իրանք ոնց որ եղելան այնց մարդիկ են գրել, որ մեծ կորուստներ են ունեցել ընտանիքում, իրենց կյանքում կապված ու ասել են, որ իմ հումորները իրանց ուժ տալիս, ես դրանից չեք պատկերացնում, ոնց եմ ոգևորվում։ Այս վերջերս մի հատ աղջիկ էր գրել, ում եղբայրը սովել էր 44 օրյա պատերազմում ու ինքը գրեց, որ ահագին ժամանակը ոնց որ ոչ ուրախացել է ոչ բան ու այս հումորային վիդեոներով այն իմ ոգևորվել է, անկեղծ եմ ասում, հետո ես պրոստը լացում էի, շատ էի հուզվել, հիմա խոսում, շաքարվում եմ, իմ համար շատ կարևոր է դա, որ ես կարողանում եմ մարդկանց ուրախացնեմ, որտեվ հիմա այդպես շատ սև ենք ապրում, մենք շատ սև իրականություն ա մեր կյանքում, բոլորիս ինձ թվում ա, ու որ կարողանում ես մեկին ուրախություն տալ, որտեղ հիմա դա շատ թանկ բան ա իրականում ծիծաղ պարգևել մարդուն, ավելի թանկ ա կան լիքը ուրիշ բան, ես դրանով հպարտանում եմ, ուրախանում ենց որ գրեք ինձ տենց բաները, սիրում եմ։ Ինչքան ա շարունակվելու նման տափակությունները դուր գալ հանրությանը։ Դե, քանի որ մեծ մասին դուր ա գալիս, դեռ չեմ կարող ժամկետներ ասեմ, դե կարող այս մարդու համար ես տափակ եմ, հիմա ինքը համարում ա, որ տափակ ա, օքեյ, բոլորի ճաշակով չեմ կարող ես լինել։ Ինչ կայֆ խաղացիք այն Հավայի իրանց արևին զարգացած տուֆտա հայի ընտանիքի դերը, բրավո։ Այս իմ Ռաֆոյի թորգոմ նայնա զույգի մասին ա, իմ միջանց այդ զույգը շատ էրն են սիրել, չգիտեմ, ես շատ եմ առնչվետ են զույգերի հետ, ինքը տենց կոնկրետ երկու հոգի չեն, մենք հավաքական կերպար ենք ստեղծել, լիքը տարբեր մարդկանցից վերցնելով, չգիտեմ, ես չեմ սիրի, որ տենց ասում են տուֆտա բան, դե իմա այդ մարդկանց տեսակն ա, բայց ես թորգով նայնա զույգը, իրոք տենց մի քիչ փախած զույգերի մասին ա, ու շատ ա դուր գալից, որ մարդիկ ընկարել են և սիրել են։ Շատ շնորհակալ եմ Սուրեն ջան, որ եկաք, սենց նստել եմ, որտեղ մեր ֆենշույը խախտեցիր, դրա համար ճանապարհում եմ նստած կներես։ Սենց է շուտություն չէի սպասում ձեզնից, ահավոր էր։ Ասեմ, որ անցանք Facebook-յան գրառում։ Հա, Facebook-յան գրառում։ Facebook-ից վախում եմ իրականում։ Նայեք, ստեղ վատ բան չի գրել, տիպը նույն, այնքանով որ սենց ես շուտ չէի սպասում ձեզանից, այսինքն ինքը մեծ սպասելիքներ ուներ էս գինը ինձանից, ու ոչ համ արդարացրի ես այդ սպասելիքները, բայց ես կարող եմ վստահ ասել, որ դա ձեր խնդիրն ա, որտեվ դուք եք ինձնից սպասելիք ունեցել, ես ձեզ չեմ ասել, չեմ տակացրել, ձեզ լավ խոսքեր չեմ ասել, որ դուք ինձ սպասելիք ունենայք, դուք դա ձեր մեջ փնտրեք, ինչ սպասելիքներ դուք ունեիք ինձանից։ Հոգեբանական կրշում ա։ Վայ, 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 ձեր հումորը լացելու աստիճան վատն ա, ոնց ա հնարավոր լինել այս կարգի անհետաքրքիր տգետ ու զայրանալու աստիճան հիմար, երբեմն ինձ թվում ա ուղակի խելապակ ասեք, ամոթ ա, հիմա կասեք դուր չի գալիս, մի նայի էստեղ հարցը, իմ նայել չնայելը չի, էստեղ հարցը մատաղ սերնդի դասյարակելն ա, ձեր ու ձեր պես տխմարների ռոլիկների վրա։ Ոյ, այս աշխատներին կապեքից բաց թողեք, նախ այս կինը նկարը տենում եմ, անգիր գիտեմ այս կնոջը, որտեղ իմ բոլոր վիդեոների դակ վատ բաներ ա գրում, եթե ինքը տենց մտա հոգված ա մատաղ սերնդի դասիրակման մեջ, առաջինը ինքը պետք ա ճիշտ իրան պահի, որտեղ ինքը բոլոր իմ տեսանյութերի դակ վատ բարերով մեկնաբանություններ ա թողում, հետևաբար կարելի ա ենթադրել, որ իրա ընտանիքի մատաղ սերունդը անդասիրակ ա, քանի որ իրանց տատիկը հայհոյանքով ա խոսում այդ ընտանիքում, որովհետև այդ կինը եթե արտահայտում ա իր հայհոյանքը իմ կոմենտներ, դա նորմալիզացված է իր ընտանիքում, հետևաբար շատ լիքը ճիշտ բառը խոսում, հետևաբար դա նշանակում է, որ առաջինը տիկին ջան, դուք ձեր մեջ փնտրեք մեղավորությունը, քանի որ ինձ թվում ա ձեր ծնողներն էլ ձեզ ճիշտ չեն դաստիարակել, այդ մեկ։ Երկրորդը, մարդ եթե հումոր ա կարողանում անի ու ծիծաղացնի բոլորին, ինքը չի կարող հիմար լինել, իմ մասին չեմ ասում, առհասարակ իմացեք, դա մարդ երբ որ հումոր անում, ինտելեկտի բարձր մակարդակի մասին է խոսվում, իսկ եթե դուք հումորը չեք հասկանում, դա ինչ է նշանակում, այո, դուք չունեք ինտելեկտ, դենց որ հասկացեք, եթե դուք ինչ-որ հումոր չեք հասկանում, եթե մեծամասնությունը հասկացել ա դուք չեք հասկանում, դա խնդիրը ձեր մեջ ա, փնտրեք ձեր մեջ, կարդացեք գրքեր, նայեք ֆիլմեր, ոչ թե պարապ լրվեք տանը ու գրեք վատ կոմենտներ, սիրելի Մորկուր ջան։ Ամպես, ամպես, լցված էր, լցված էր, ոյսիչ լավ էր, ես կնոջը ավազացել եմ վատ բան ասել չեն կարացել։ Ահա,
Facebook-յան շարքը շարունակելով։ Հեշտ գումար աշխատելու եւ ճանաչված լինելու տարբերակ է գտել։ Էլ այդ նույն մորքուրն է իմիջալոց։ Իրականում ցես խի այդ ուզում ես հեշտ եմ աշխատում այդ գումարը, թե չէ լավ եմ անում։ Ներքևում էլ կան կոմենտներ, հենց այս նույն տեսանյութին վերաբերվում։ Դա հաճանայելը, հա իմաստ է ստափակության, անմակարդակություն։ Դե էսա մի քիչ բնովական է, ես իրանք չեմ վիրավորա իմ անձին, դրա համար չեմ նեղվում։ Օքեյ, իրանք կարծիքն է։ Հիմա իմ մակարդակը չի հասել, ձեր մակարդակին կներենք։ Նայում ես հաճելի աղջիկ ես, ավելի քեզ համապատասխան գործով զբաղվի։ Մերսի, որ հաճելի աղջիկ եմ, համապատասխան գործովորն է, որ ասեք կարող ես զբաղվեմ եւ մասնագիտությամբ դեղագործեմ, եթե դուք ինձ գտաք բարձր աշխատավարձ, օրինակ միլիոն, բայց հաճիկով զբաղվում եմ աշխատանքով։ Ինչ էլ հումոր է ճշմարտ ապարատին, հեսա կզանգեմ։ Երևի կյանքից հետ ենք մնում տեսանյութի իմաստը։ Ընդ ինչ ասեմ, ծանր ընտանություն։ Ուղղակի ստեղից դու մա հումորի չհասկացած լինել։ Ես չեմ ընդդրում իրանց, որովհետև կա հումոր, որ նու կարող է անհամ հումորը, ես չեմ կարող ասեմ, չգիտեմ, կարող է ես իմ վարդագույն ակնոցների մեջ եմ ապրում ու ինձ թվում է իմ համար ծիծաղալու է, կարող է իրոք ծիծաղալու չի, բայց իմ համար ծիծաղալու է այդ հոլովակը, կարող է այս մարդը ուղղակի իմ հումորը չի հասկանում, որովհետև ինքը ավելի լուրջ ու ավելի հումորասեր մարդ է։ Իմ հումորը կարող է ձեր համար բանա, չգիտեմ, չեմ կարող ասել։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ մեր դիտողներին ասեմ, որ այս տեսանյութերը, որոնք կան Instagram-յան, նո բոլոր հարթակներում կան, բոլոր տեղերում այն հավանությանը արժանու, բայց հենց Facebook-յան չոր մասայի մոտ վատ տպավորություն է տողում։ Ներքևում գրված է՝ լավ էլ ձեռ ես առնում, բայց ում ես ձեռ առնում, չի մացանք։ Սա ծիծաղալով է իհարկե, պոզիտիվ է, բայց մեկն է գրել է՝ հետաքրքիր է, այս դեպիլությունները խիա իմ մոտ ցույց տալիս։ Այդ ինձ սպանում է, որ ասում է՝ խիա բե հերիքա բերի այս դեպիլությունը իմ մոտ, հարգելի վատ կոմենտ գրող անձինք։ Եթե ձեզ մոտ բերում է նման տեսակի տեսանյութեր, եթե ձեր մոտ բերում է իմ վիդեոները, դա նշանակում է, որ դուք շատ եք իմ վիդեոները նայում։ Դա ալգորիթմ է, հետևաբար դուք բռնվեցիք, ձեր դուրը գալիս է իրականում տեսանյութը։ Վատ կոմենտ գրողներ, աստված թող ձեզ մի քիչ մակարդակ ու շնորհք տա։ Ինչ եք կախվել այս աղջիկա ունքերից, շատ տաղանդավոր աղջիկա ու իրանց տված դերը շատ տիպիկ է։ Նորից շնորհակալություն եմ հայտնում ինձ պաշտպանողներին ու ինձ հետևորդներին, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրել ապշելու բան է, ոնց են կարողանում նստեն մարդուն վատ կոմենտ գրեն, դա բացահայտ վատություն է մարդուն։ Վստահ եմ այդ մարդիկ եկեղեցիներից դուրս չեն գալիս իրենց քրիստոնյային համարում։ Հա, շատ ճիշտ է իրականում, որտեվ քրիստոնյա մարդը չի կարա բարերականությանը ու կպնելով վատ բաներ ասի դիմացինին ու առանց պատճառի։ Դրա համար ես էլ, եթե դուք աստվածավախ եք, իրավունք չունեք ամենայն դեպս բարերականությանից դուրս կոմենտներ անեք։ Մենակ Նինան կարա իմ տրամադրությունը բարձրացնի։ Մերսի շատ։ Շատ եմ ուրախանում։ Սիրում եմ, որ ինձ լավ բաներ եք ասում, գովում եք, շատ շնորհակալ։ Ձեր շնորհիվ է, որ ես այսքան ինքնավստահ եմ դարձել։ Հաջորդը բա, իմ լավ տրամադրության գրավականը Նինայի սքեչներն են։ Մերսի շատ։ Լավ բաներ եք ասում, հա, մերսի, անկեղծ ամեն ինչ անում եմ, որ ցնցահավոր ծիծաղալու բաներ անեմ։ Կարող է լիքը մարդը դուր չկա, չգիտեմ, բայց դե հուսամ։ Էհ, լավ բան սովորեցրեք մարդկանց։ Նայեք, եթե իմ վլոգը լիներ գիտության հետ կապված, ես ունեմ լավ բաներ կսովորեցնեմ։ Իմ վլոգը ես ասել եմ, որ պոզիտիվ հումորային էջա։ Ինչ սովորացնեմ, եթե հումորային էջա ես։ Ինձից շատ բան մի պահանջեք, ես այդքան խելոք չեմ։ Հա հիմա որ ես գիտության մեջ չկամ, ի՞նչ անեմ։ Չէ, չկամ, այ մարդ, այդքան էլ խելացի չեմ։ Հիմա ինձ շատ հետաքրքիր է ինչ պատասխանես տալու, որովհետև մարդը ոչ թե վիրավորել, այլ անկեղծ հարց է տալիս։ Եթե անկեղծ ասեմ, որ ձեզ լսելը շատ տհաճ է, ի՞նչ եք կարծում, դա անկեղծություն է թե վատ կոմենթ։ Անկեղծություն է սա։ Սա անկեղծություն եմ համարում, որովհետև տվյալ անձին տհաճ է ինձ լսելը։ Բայց ես չեմ հարցրել իր կարծիքը։ Հարցը դա է։ Տես նեշի, որ ես ասել եմ Նանա ջան, հեսա Նանանա գրե։ Նանա ջան, խնդրում եմ։ Դու բոլորին անուններով գիտես։ Հեսա Նանա գրած է։ Ոնց փոչեմ փակել։ Ներես Նանա ջան։ Եթե Նանային զանգի ասի Նանա ջան, խնդրում եմ կասես, իմ ձայնը քո համար ոնցն է, ինքն է ասել քեզ լսելը տհաճ է, կասեմ ապրես Նանա ջան, դու շատ անկեղծ մարդ ես, ինձ պետք էր քո
Բայց ես նանա ինչ եմ հարցեն իր կարծիք իրականում։ Նա մնաֆանդ որ վատ կարծիք կա։ Լավ կարծիք լիներ, օքեյ, հարցրել եմ։ Ձեր վատա չէ, ու դուրը կգար լսել իր հասցեի վատ բան։ Նինա ջան, շատ պոզիտիվ ու լավ աղջիկ ես։ Սիրում եմ նայել քո վիդեոները, քանի որ ինքնատիպ են ու տարբերվող։ Ապրես։ Շատ շատ շնորհակալություն։ Մերսի, որ գնահատում եք աշխատանքս, մերսի, որ ձեր ժամանակը ծախսում եք, նայում եք իմ տեսանյութերը ու բարձր գնահատական եք տալիս։ Շատ լավ աղջիկ ես, սիրուն ու բնական, որպես մարդ էլ շատ հավես աղջիկ ես, կուզեի քո հետ շփվեի։ Մերսի շատ, իրականում, որ կուզենայիք հետս շփվել, իմ Instagram-ում ես աշխատում եմ բոլոր SMS-ներին պատասխանեմ, գրեք ինձ մեծ հաճույքով ձեր հետ կշփվեմ։ Մեկդ մեկին մի վիրավորեք, սա վիդեո, ոնց որ մեկը մյուսին էր վիրավորում, պատասխանելեմ։ Մեկդ մեկին մի վիրավորեք, ուղղակի մարդկանց ասած նայնա, որ համալսարան վերջացրել ես ու քեզ չի սազում մտնես TikTok-ների մեջ, հնարավոր չի, որ մի գործ չգտնես։ Աղջիկ ջան, ես քեզ ցանկանում եմ մի այլ գործ, քեզ հաջողություն։ Իրականում սա շատ տոքսիկ մեկնաբանություն է, ինքը ուզեցել է լավ բան ասի, բայց իրականում տոքսիկություն է ցուցաբերել, որովհետև իմ գործն է, ես ինչով եմ ուզում զբաղվեմ, ու ես TikToker լինելով թեկուզ նաև ոչ մի վատ բան չեմ տեսնում, ես TikTok-ը փորձում եմ իմ ձևով գեղեցկացնեմ, կարելի ասել։ Եթե դուք վատ կոնտենտ եք նայում, դա նրանից է, որտեղ ձեզ դա այդ կոնտենտն է հետաքրքրում, հետևաբար ալգորիթմը բերում է ձեզ վատ կոնտենտ։ Իսկ համալսարան ավարտել եմ, այո, ես մագիստրատուրան եմ ավարտել, բայց ինձ չի հետաքրքրում իմ մասնագիտությունը, ես ուզում եմ ուրիշ բանով զբաղվեմ։ Եվ ամենավերջում, ինվերսման լավ նոտայի ավարտենք այս շարքը։ Դες ինչքան լավ բաներ են քեզ գրում, սա հաղորդումներից մեկի կոմենտի դաշնա։ Այս աղջիկը Սերա, Նինա ջան, մեծ վերերկներ քեզ, միշտ շող է, ժպտա ու մեզ ժպտացրել։ Նինա ջան, ես ու աղջիկս քո կատարումները շատ սիրում ենք, վստահ գնա առաջ, կարևորը համով, հոտով ես անում, հավեսով նայում ենք քեզ։ Նինա, դու սեր ես, չկորցնես տեսակդ, մոտիվացիայի աղբյուր։ Դու ջուր ու արև ես, Նինա։ Շատ շնորհակալ եմ։ Ու նմանատիպ մեկնաբանություններ շատ են։ Որ դժվար է իրականում վատ մեկնաբանություն գտնել քո մասին։ Բայց եթե ուզում եք վատ մեկնաբանություն գտնեք, չգիտեմ ինչի, գնացեք ֆոլորի Facebook-յան դաշտ, դեպք տեսնեք այնտեղ ինչա կատարվում։ Հա, մերսի շատ։ Ինա, հիմա ես ուզում եմ քեզ մի տեսանյութ ուղարկել։ Ահա։ Դու առհասարակ կոմենտներ սիրում ես թողնել ուրիշներին։ Հա։ Բայց լավ կոմենտներ, վատերը չեմ, եթե ինչ մի բանի չի հետաքրքրում, ուղղակի հերթում եմ։ Ահա։ Ինձ հետաքրքիր է, հիմա ես քեզ ուզում եմ տեսանյութ ուղարկել եւ հասկանալ, թե դու այս տեսանյութին ինչ մեկնաբանություն կթողնեիր։ Օքեյ։ Մի հատ տեսանյութ, հա։ Հա, մեկ տեսանյութ եմ ուղարկում։ Աբսուրդ, մի քանի հատ ուղարկել։ Կարող եմ հենց հիմա մի քանի հատ ուղարկել։ Հայկականը ուղարկի։ Հայկական ես ուզում։ Հա, հա, մել։ Հա, հա, լուրջ եմ ասում։ Իմ դիշման անենք էլի ինտրիգ։ Բայց անկապումս բայց։ Լավ, արի ես սա նայ, ինչ ես հայկականը ուղարկեմ։ Parte lluvia en el norte de las islas con posibles caídas. ¡Ay, coño! Parte lluvia en el norte. Երթում շատ եմ ցին, որ մարդիկ ընկնում են։ Ես չեմ կարող ծիծաղս երբեք սսպեմ, ահա որ վատ բնավորություն է, բայց երբ որ ես դեռ մեկը ընկնում եմ, ես սկսեմ բարձր ծիծաղ։ Էստես էլ է իմիջալուց էս տեսանյութը, դրա համար գաբան չէ, բայց շատ խնդրեմ։ Ես այդ անգամ կկոմենտեմ հսը։ Հա, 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 միապե։ Ահա, ես ասեմ, որ բայց իրականում պարտադիր չի միակ այս կոմենտ թողնել։ Այ ինձ հետաքրքիր է, այս տեսանթիորը շատ եմ ծիծաղացել ես։ Այդ ինձ հետաք, դե բնականաբար տեսել ես, վստահ եմ, որ տեսել ես Ռաֆոյի տեսանյութերից։ Ես չէ տեսը։ Ես չէ։ Հայ, հայ դուս կանգելի սերիս նախկին սա հանիշի։ Հայ, ոչ կարա։ Ես չէ տեսը, դա անգամ չեմ լայքել։ Ես ի՞նչ էի տեսը։ Արի դուս դու ընկել ես տեսնի նախքին սա։ Էշ։ Այ հիմա ի՞նչ ես եկրավանում։ Այ ես էի տեսը։ Ես իմ սաղ ընկերներին, ով որ գիտի, ես սաղ իմ ընկերների հումորային վիդեոների տակ գրում եմ այ ես, հիմա գրել եմ այ ես։ Լավ իմաստով եմ էլի ես նկատի։ Չաղ գնդալու է։
Ինա, քեզ շատ շնորհակալություն, որ այսօր այստեղ էիր։ Ինձ թվում է, ինչքան է ճիշտ ավատ մեկնաբանություններ կարդացինք, բայց երևի լավ կհիշես մեզ։ Շատ։ Լավով կհիշես։ Հա, միանշանակ, նամանավան այս մեկնաբանությունները իմ հեռախոսից մեջ մնալու է, լավ կհիշեմ ձեզ։ Այո, շատ շնորհակալություն եւս մեկ անգամ ժամանակ դրամադրելու համար։ Իսկ ես ուզում եմ հիշեցնեմ, որ մեր հյուրը գեղեցկուհի, շատ դրական անձնավորություն Նինա Տիտանյանն էր, եւ ուզում եմ հատուկ շնորհակալություն մեր հայտնել մեր գլխավոր հովանավորին Գրոհեին, մասնագիտացված խանութային, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Շատ հավեսեր։ Գրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։